սերգելի գործընկերներ, նախ թույլ տվեք բարձր գնահատել Արփինե Հովհաննիսյանի կատարած աշխատանքը այս օրենքներում. Այն խնդիրը, որ ես այժմ բարձրաձայնեմ, բարձրաձայն չի վերաբերվում իրավական կողմին, իրավական հարթության մեջ չի. Իմ գաղափարը կապված է մեր հայկականության հետ, հայկական այսօրվա իրավիճակում այս կապված ազդարարի ինստիտուտի հետ. Արդյոք այդ ինստիտուտը կաշխատի, թե ոչ? Եվ եթե աշխատի, ինչ արդյունքներ և ինչ հետևանքներ դա կունենա. Ուրեմն նախ ներքին ազդարարի մասին խոսեմ երկու խոսք. Ուրեմն ինչ ասում ներքին ազդարարը, ազդարարի մասին ինչ ասում դա, տեսեք, ասում մի հիմնարկում աշխատող, երկու աշխատող կամ աշխատողների իարդ հարաբերությունները կազմելիս, պետք է ուշադիր լինեն մեկը մյուսին նկատմամբ. Սա ավելորդ անջերբետ է մտցնում աշխատողների միջև. Այսօր մենք հայ ենք, բոլորս հայ ենք, բոլորս տեղյակ ենք, մենք ինչ արժեքներ ենք կրում, և եվրոպական արժեքները միշտ չի, որ մեր հայկական արժեքների հետ համատեղելի են. Եթե կաշխատի այս օրենքը ազդարարի ինստիտուտը մեր երկրում կարող է աշխատել, ապա ինչ հետևանքներ նա կունենա։ Եթե չի աշխատի, ապա ինչու ենք այս օրենքը մենք ուզում ընդունել օրենքի նախագիծը։ Իմ կարծիքով ազդարարի ինստիտուտը մեզ հայերիս հարիր չէ, որովհետև երեկ երբ որ այս օրենքը ես կարդում էի, առաջին հերթին իմ միտքս եկավ այն գաղափարը, որ ժողովրդական խոսքով ասած, սա գործ տալու ինստիտուտ է։ Եկեք բոլորս բոլորիս վրա գործ տանք, եկեք գնանք աշխատանքի և ոչ մեկս ոչ մեկի աչքերի մեջ չկարողանանք նայել, կասկածելով, որ մեկս մյուսի վրա կարող է գործ տա։ Այսօր մենք իմ կարծիքով հայա պահպանության խնդիր ունենք, հայի տեսակի պահպանման խնդիր ունենք, և նման կերպ գաղափարները սերմանել և խրախուսել իմ կարծիքով մեր երկրին հարիր չի։ Թերևս այսքանը, եկեք հայ մնանք, շնորհակալ եմ։